Գագիկ Ծառուկյանի չեք վստահում, չի կարող իշխանալ փոփոխությունները։ Համար Գագիկ Ծառուկյան դուրերա գործով զբաղվում։ Իրա գործը ո՞րն է, բիզնեսները։ Այո։ Իսկ դեռ որպես նախագահ տեսնում եք թե ոչ։ Առաջինը։ Իսկ երբ կտեսնեք առաջինը։ Դեք դիկյանքը ցույց կտա։ Կարա դառնա թե չի կարա։ Սեր Սարգսյանին փոխարինող ձեր աչքի առաջինն եք։ Չէ։ Ես ինչա նախագահ նշանակող անող եմ, ինչա։ Պարոն բուրժուա դեմոկրատական հեղափոխ։ Մի ծխեք էլի պարոն գեներալ, հա հիմա չի կարի։ Ինչի՞։ Ծխելու ժամ չի կարելի։ Դու մամելից փախիմ, ձեզից փախիմ, որ բլենքեմ ձեզ։ Ասում ենք բուրժուա դեմոկրատական հեղափոխության հավատում եք, որ ձեզ։ Չի, ոչ մի մեր ազգ հեղափոխական ազգ չի։ Բայց լավ չի, չէ՞, այդպես որ հեղափոխական։ Իհարկե լավ չի։ Բայց նա։ Դե այսինքն հեղափոխություն եք ուզում։ Չէ, մեր ժողովուրդ լավ ժողովուրդ է։ Դե ինչ կալա։ Գագիկ Սարոյան, նա վատը։ Ինչի Գագիկ Սարոյան հեղափոխական էր, հա։ Եվ երբ ոնցա Գագիկ Սարոյան դա հեղափոխական։ Դե ազատության հրապարակում ասած իշխանապողություն են կան։ Երբ ասացի։ Ասում եմ։ Ես դες փոխանցել եմ։ Բա ինչ եք լսել։ Ինչ բան, դա բան։ Լավ բան Սարոյան, իսկ ինչ է կասկածել։ Որը պահանջներ է։ Հա, ասաթող ազգային։ Ինչ եք հասկացել Ծառուկյանի երեկին։ Երբ ասաց։ Ամբողջական էլ։ Դուք ինչ եք հասկացել։ Պարոն Ծառուկյանի երեկին։ Ես չեմ որտեղ վտանգմանները կիմանան։ Իսկ իր հետ խոսել եք այդ թեմայի շուրջ։ Չէ, չեմ տեսել։ Որտերամ փոսում։ Որ խոսք տեսնեք ինչ կասեմ։ Ժողովուրդ ինչ հավաքի եւ այդ ինչ խոսք։ Ահա ժողովուրդը ոչ մի չի կարող հավաքի։ Ժողովուրդ ուզում է հավաքում, ժողովուրդ չի ուզում չի հավաքի։ Իսկ որ պարոն Սարգսյան տեսնեք ինչ խոսք կա։ Կասեմ որ դες փոխան համար։ Ման գեներալ Մամեդ Գրիգորյանը նշեց որ լավ է որ գնում են մաքրում ենք ազգ Մամել գրիկոյան ուրիշ բան նկատում էր, էլի վրցրի։ Ինչ նկատի։ Որը շարժում եղավ Թուրքիայից գացին իրանց Ադրբեջան, մենք էլ մաքրվանք։ Դե չէ, իրանց դարձից չգիտին գույը։ Այս տարի 100,000 մարդ է գնացել հետ չի եկել։ Հքանք, հքանք։ Ետ գնա։ Մյուս տարի։ Ինչ անի նելը մյուս տարի։ Հա, Նյու Յորքից, Նյու Յորքից կար։ Այս ազգը հայել գնացե, հայել եկել, էլի ոչ որ մենք մեր ազգին չենք իմանում։ Ձեր կարծիքով ինչու է աղքատանում այս ազգը գնալու։ Որ ասնա հարստանցիա դուրքեսն ես։ Որ ազգը, լասա Ռուսաստան իրար են գոտորում։ Հիմա ինչ է գտնում։ Ռուսաստանի նման հզոր պետությունը այսօր հայտարար դիճակ։ Բայց Ռուսաստանում իրար են գոտորում, մենք մաքսային։ Եվրոպաներն են ակուշտ գույլատանանում։ Ես անգամ մարգոյ տես կուշտ են։ Ձեր ժուրնալիստը չէ։ Ես այն։ Ինչ գողի մի պապիրոս եք քաշում։